Հիասթափեցնում ես արդյունքը։ Հաջորդ։ Երկին փորձ, հաջորդ անգամ լավ հարաբերություն պատրաստել։ Ես հասկանում եմ, որ ձեր հետ փող չկա, բայց մի ամենաշատ նամակ ունեք։ Չէ։ Դուք որ չեք ամաչում, ես ոչ չեմ։ Ոքե։ Դուք ձեզնից ամաչում, ձեզնից ամաչում։ Ոքե։ Մաղուց կետ կարը։ Ես տեսնում եմ, որ դուք որոշեցիք ու դուք։ Տեսնում եմ։